ներկայաց մնարդով ես գիտեմ Պապոյանին Հեյովկա և Սարդրի պատը։ Եվ պատկերացնում եք այն մարդը, որի աչքի արջևով անցել ամբողջ հեռուստատեսային թատրոնի և էկրանի գեղարվեստական որոնումները, նա արդեն իսկույն տեսնում է, որտեղից ինչ է գալիս, միտումները որտեղից են սկսում և ուր են զարգանում։ Պատկերացնում եք Պապոյանի այդ երկու ստեղծագործության մեջ ներկայանում են մեր էկրանի որոնումները անխուսափելի երկու ուղղությամբ, ազդեցությամբ, մեկ ավանդական թատրոնի, մյուսը կինեմատոգրաֆի։ Նույնիսկ ժամանակին շատ բանավեճեր են եղել, մինչև որս էլ նույնիսկ բանավեճեր կան այդ առիթով, որով մենք պնդում են թատրոնի գերակայությունը էկրանային ներկայացման, էկրանային թատրոնի մարզում, ոմանք կինեմատոգրաֆի։ Եվ զարմանալի կերպով այս երկուսը հենց խտացնում են այդ որոնումները։ Առաջինը Հեյովկայի մասին եմ ուզում ասել, Սարյանի հայտնի փոքրիկ, բայց շատ մեծ, շատ խոր մարդկային ցնցող պատումը ես կասեի, Պապոյանը լուծել է ավելի շատ էկրանի թատրոնի սկզբունքով, հրապուրանք չկա կինեմատոգրաֆիկ էֆեկտներով, թեև կինեմատոգրաֆի ներկայությունը նույնպես կա, իսկ ավանդական թատրոնին բավականին լավ է արտահայտվում, շեշտված, դա հոգեբանական վերլուծումների պահերն են, դրանք ծանր վիճակներին հատկապես աչքի արտահայտության իմաստավորումն է և ընդհանրապես պլանները, կադրերը, տևականությունը տվյալ հոգեվիճակի, դրանք թատրոնի ազդեցությունն են, բայց իհարկե մշակված նաև կինեմատոգրաֆի ներխուժումը կա այստեղ, որը ասում եմ այնքան չէ, որ էկրանի թատրոն թեքի դեպի կինեմատոգրաֆը, այնպես որ գեղագիտական որևէ խախտում չի տեղի ունենում, սա իսկական հեռուստատեսային լավագույն ներկայացումների շարքին կարող է դասվել։ Ես այս պատումը տեսել եմ և Մոսկովյան ստուդիական ներկայացումներից, որ բերվել են ժամանակ ընդհատարյական ինստիտուտ ցուցադրել, տեսել եմ նաև Մարատ Վարժապետյանի նկարահանած ֆիլմը, տեսել եմ նաև էլի ներկայացումներ վերջին տարիներս Մոսկվայի հայ ներկայացուցչության տանը ստեղծված թատերական խմբի, բայց ես չեմ զգացել որևէ մեկի մոտ գեղեցիկի այդպիսի նուրբ ընկալում, Պապոյանի մոտ ըստ երույթին չգիտեմ նրա մանկավարժներից է, թե ինք իր սեփական փորձով է եկել այն եզրակացության, որը ամենաճիշտն է, և ես համարում եմ, որ ամենակարևորը հենց այդ գեղագիտական հայացքն է, գեղեցիկի ընկալումը, որը եթե չհիմնավորվի մարդկային հոգեբանության ու իրավիճակի հանգամանքով, անպայման դա էսթետացում կնկատվի, բայց Պապոյանի մոտ հենց այդ չափավորն է, որ մտածում է ամեն տարի գեղեցիկ լինել, ու երբ վերջում լուծում է ունենում կործանիչ մի բան, արդեն մեզ մոտ մնում է այն գեղեցիկի կործանման ցավալի, ամենացավալի գաղափարը։ Առաջին ներկայացումը դա բեմադրվել է երիտասարդական թատրոնում, պետական, դա եղել է Ժան-Պոլ Սարտրի դռան փակը։ Երկրորդ ներկայացումը դա Վլադիմիր Մալյագինի զոհաբերություն ներկայացումներ, որը մասնակցեց եվրոպական փառատոնի միջազգային Բելգրադում, Հարուսլավիայի մայրաքաղաքում։ Երրորդ ներկայացումը դա արդեն հեռուստա ներկայացում էր, դա Վիլյամ Սարոյանի Հեյովկա։ Եվ չորրորդ ներկայացումը Ժան-Պոլ Սարտր պատը, որը հովանավորել էր Ֆրանսիայի դեսպանատունը։ Առաջի հետ երկու ներկայացումները բեմական ներկայացումներ էին, խաղում էր Մուրադ Ջանիբեկյանը, Գոհարիկ Խաչիկյանը, Գագիկ Էջոյանը, Կիտաև Հովիկը, Սարգիս Բլիկյանը, դա զոհաբերությունն էր։ Սարտրի մեջ ուրեմն էլի Մուրադ Ջանիբեկյանն էր,
լավ դերասաններ էին, շատ շատ դա բեմական ներկայացումներ էին, կոմպոզիտոր Ստեփան Ռոստոմյանն էր, Ստեփան Ռոստոմյանը Հեյով կան դե հերոստաբեմադրությունը, նա մամուլը մեծ արձագանք ունի եւ Սարոյանագետներն էլ քննարկումներ են եղել եւ այլն եւ այլն, իսկ պատը այս 2000 թվականի ներկայացումը դե դրա մասին ես չեմ խոսում, որովհետեւ հանդիսատեսը երկու անգամ տեսել է այսքանը։ Այս 4 ներկայացումներից ամենահաջողվածը դուք ո՞րն եք համարում։ Ես համարում եմ, որ բոլոր ներկայացումներն հաջողված են։ Իսկ ներկայացման հաջողման երաշխիքը ձեզ համար ինչու՞ն է կայանում։ Ներկայացման հաջողման երաշխիքը ինձ համար կայանում է հանդիսատեսը առաջին հերթին, թե ինչպես է նա ընդունում ներկայացումը, եւ երկրորդը թատերագետների արձագանքը։ Երբ նոր ներկայացում եք անում, դուք գնահատման կարիքը զգում եք, գնահատականի կարիք զգում եք։ Ճիշտն ասած, ոչ, ես ուղղակի աշխատում եմ ստեղծել ներկայացում, որը ունենա համապատասխանի բոլոր կանոններին, այսինքն բարձր մակարդակ եւ գեղարվեստական գրագետ։ Դուք բեմադրել եք փոքր բեմերում, բեմահարթակի փոքր լինելը ձեզ չի կարկանդել։ Ոչ, գիտեք ոնց, ամեն բեմ իմ կարծիքով ինքը ունի իր շունչը, եւ օրինակ փոսի թատրոնը շատ դժվար է բռնել շունչը, եւ չի կարկանդել, որովհետեւ նույն զոհաբերություն ներկայացումը, երբ որ մենք Բելգրադում խաղացինք, այդ բեմը մեր օպերային դահլիճի չափ դալիճ էր, 1200 տեղանոց մոտավորապես, եւ շատ մեծ, եւ մենք 30 րոպեվա մեջ այդ փոքր փոսի թատրոնի դալիճից, բեմից մեծացրեցինք այդ ներկայացումը ու բավականին մեծ հաջողություն ունեցավ։ Նկարահանման հրապարակի դուրը միշտ պետք է բաց թողնել, որ եթե բախտդ բերի, կյանքի ճշմարտությունը ներս մտնի, սա ասել է Բերնարդո Բերտալուչին։ Ձեր ներկայացումներում կարծես թե ճշմարտությունը ինչ որտեղ տարբերվում է կյանքի ճշմարտությունից, ինչու՞։ Որովհետև Ստանիսլավսկին ասում էր, կյանքում ճշմարտությունը այն է, ինչ որ մարդ հավանորեն գիտի, իսկ արվեստում ճշմարտությունն այն է, ինչ որ կյանքում չկա, բայց կարող է պատահել։ Զորապ, այս աշխարհում շատերը տրվում են փառքի խապկանքին, շատերը փառքի ընտրյալն են, շատերն էլ իրենք են վաստակում այդ փառքը։ Ասում են, փառքը չի փոխում մարդկանց։ Ես այդ կարծիքին չեմ։ Այն ներխուժում է մեր կյանք եւ ամեն ինչ տակն վրա է անում։ Դուք ինչպես եք վերաբերվում փառքին։ Ես վերաբերվում եմ փառքին շատ զգուշ, ասեմ, եւ փառքը շատ հաճելի բան է, գայթակղիչ, բայց փառքը, փառքին հասնելը ավելի հեշտ է, քան այդ փառքը պահելը։ Այս սրա մեջ է այդ ամբողջ գաղտնիքը, եւ չինացի փիլիսոփան ասում էր, վերևում եք գտնվում, զգուշ եղեք։ Իսկ Նապոլեոնի նման զորավարը ասում էր, որ փառքից ծիծաղելի մի քայլ է։ Շատ հետաքրքիր է ներկայացումը, շատ հետաքրքիր է աշխատել Զորապի հետ։ Ինչ ասեմ, ներկայացումը ինձ թվում է իր մասին արդեն ամեն ինչ ասում է, ներկայացման մասին կարելի է անսպառ խոսել։ Ներկայացման մասնակիցներից երեքը՝ Ռաֆիկը, Աննան, Ալաթումանյանը, այսօր ցավոք սրտի մեծ են, նրանք Միացյալ Նահանգներում են։ Հեյովկայի մասին կարելի է անսպառ խոսել։ Ինչ ասեմ, դժվար թե սա առաջին անգամը լինի, դու ինձ դես լավ գիտես, միշտ եմ իմացել ես նա փող է ուզում, հիմա եթե նրան փող տված լինի, ինչ է գործել այստեղ։ Չկան էր ուզում, չարցրի, չկան, դու հիմա դուրս արի, նրանց ասա, որ ինձ բաց թողնեն, դուլ գնատում, եղաս շեղածը թավաքիր ու հեռացի նրանից, դու լավ մարդ ես։
Զորիկի հետ անշուշտ շատ հետաքրքիր էր աշխատել եւ կոնկրետ ինչ կարող եմ ասել նրա աշխատաձևի մասին, ունենալով իր սեփական կոնցեպցիան, իր սեփական մոտեցումը, նա շատ հստակ խնդիր դրեց իմ առջև եւ միևնույն ժամանակ հետաքրքիր էր նրանով, որ տվեց ինձ ազատություն, այսինքն ազատ ստեղծագործելու, ազատ տեսնելու հնարավորություն։ Եվ այն ներկայացումները, որտեղ որ ես աշխատել եմ, փաստորեն դրանք մարդկային շատ դժվար, շատ դաժան իրավիճակների մասին է, և Զորիկը այդ դաժանությունը, այդ իրավիճակը ընդգծելու համար ուրեմն որոշեց բեմական տարածությունը պատկերել շատ պարզ, շատ լակոնիկ ձևով, շատ խիստ, ասենք, գեղագիտության մեջ։ Դուք բեմարվեստի ռեժիսոր եք, այ ինչպես եղավ, որ դուք հայտնվեցիք հեռուստատեսությունում և ստեղծվեցին ձեր երկու հեռուստատեսային ներկայացումները։ Ուրեմն հնարավորություն ստեղծվեց հեռուստաներկայացման, նամանավանդ որ կար Հովանավոր, Վալերի Թումասյանի հետ եկանք համաձայնության և նկարվեց Վիլյամ Սարոյանի Հեյովկան։ Ասեմ, որ հիմա հեռուստատեսային ներկայացումներ չեն նկարվում, դա լավ չի իմ կարծիքով, որովհետև կա մեծ պահանջարկ թե հեռուստադիտողների համար, թե դերասանների համար, որովհետև դերասանի համար հեռուստատեսային ներկայացումը դա յուրօրինակ ինքնարտահայտման միջոց է, բայց ես կարծում եմ, որ կվերականգնվի այդ ավանդույթը։ Վերջին ներկայացումը ես եմ նկարել 2000 թվականին, դա Ժան-Պոլ Սարտրի պատ ներկայացումն էր։ Այդ ձեր պատը ներկայացման մեջ հանդես են գալիս ճանաչված ժողովրդական արտիստներ, նման ճանաչված դերասանների հետ, հեղինակությունների հետ։ Ձեզ համար հեշտ էր, դժվար էր աշխատելը։ Ուրեմն
հեշտ էր ասեմ, դժվար չէր, ստեղ կար ուրիշ մի բան, կար պատասխանատվության մեծ զգացում, որովհետև այդպիսի հանրաճանաչ ժողովրդական դերասաններ աշխատել են շատ ռեժիսորների մոտ, և ինձ համար ես պետք է կարողանայի այնպես նկարել, որ գողացնել նրանց և նաև հեռուստադիտողին։ Զորիկը կարողանում է ներշնչել, դա կարևոր բան է, Զորիկը կարողանում է հիանալ դերասանով, դերասանի արածով, չեմ կարող թափանցել իր հոգու խորքը, այսպես ասաց, և գուշակել արդյոք այդ հիացմունքը իրական է, թե ոչ, ամենայն դեպս նա ինձ դերասանից կարողանում է վարակել իր հիացմունքը, կարողանում է ոգևորել, որպեսզի ես ավելին անեմ, քան կարող եմ։ Պատերազմին չեն մասնակցում, պատերազմին ինքը մասնակցել է տալիս։ Ինչ կարող եմ ասել Զորապ ռեժիսորի, Զորապ արվեստագետի մասին, ճաշակ, ասելիքի, գրական և արվեստական երկի տեղ հասցնելու ենթատեքստի բացման զուսպ միջոցների նախընտրություն, ամենակարևոր հատկությունը սեր դեպի դերասանները, մեծ սեր և ակնածանք դեպի դերասանները, դերասաններին ընկալելու, լսելու յուրահատուկ հատկություն, որ ոչ բոլոր ռեժիսորներն են ունենում, և մեծ հավատ դեպի դերասանները։ Վերջի տարիներն էր, և ինձ խոսեց, պատմեցին մի երիտասարդի մասին, փոքր տղա, Զորիկի մասին, և ներկացրեցին, և շատ հենց առաջի հանդիպումից ինձ պարզ դարձավ, որ խոսակցությունը տաղանդավոր մասը, մարդու մասին է խոսակցությունը, և ես փորձեցի իր հետ աշխատել, առաջի ներկացումներ Փոսի թատրոնում, զոհաբերությունը, և շատ մեծ ինձ վրա այդ ժամանակ մեծ տպավություն թողեց այդ թատրոնը, և դրանից հետո ինձ սպարս դարձավ, որ հետագայում բազում անգամները ես պիտի առիթ ունենամ աշխատել Զորիկի հետ։ Որտեղ է Ռաման Գրիսը? Չգիտեմ, լսիր, քո կյանքը նրա կյանքի դիմաց, ասա որտեղ է Գրիսը և գնա տուն։ Չգիտեմ,
գուցե Մադրիդում է։ Պաբլո, ուզում ես մեռնել ինչ որ գրիսի համար, որ հիմա թքած ունի քո կյանքի վրա, որտեղ է գրիսը։ Արնետին տեսար։ Ինչ արնետ։ Բեխերդ խուզիս սրիկա։ Որտեղ է գրիսը։ Դե, որտեղ է գրիսը։ Գերեզմանոցում, դամբարաներից մեկում, կամ գերեզմանափորի խրճիթում։ Եթե ճիշտ ես ասել, տուն կգնաս, եթե սատում ես, ես քեզ այս ձեռքով կսատկացնեմ, սրիկա։ Ես դրան խապեցի, Հուան, որպեսի մի կուշտ ու կուրտի ծաղեմ։ Ես ռալ խապեցի։ Եվ վերջում ուզում եմ հարցնել ձեր ապագա պլանների մասին, անելիքների մասին։ Ապագա պլանները այսպիսին են, ուրեմն մենք Ֆայիտոն պրոդյուսերական ընկերության հետ, որի տնօրենն է Տիգրան Մխոյանը, պետք է անենք Միշել դե Գելդերոտ, ներկայացումը պետք է հովանավորի Ֆրանսիայի դեսպանատունը, այս պրոյեկտը արդեն ուժի աշխատում է, եւ 1701-ի կապակցությամբ ուրեմն Վալերի Թումասյանի Պիղատոս պիեսն է, որը պետք է լինի հերոստարի ներկայացում, Արտավազդ Պելեշյանի խորհրդավոր ընթրիքը, սա լինելու է հերոստա ֆիլմ, եւ Սուրբ Խաչերը, որի սցենարի հեղինակը ես եմ, ուրեմն Սուրբ Խաչերը դա պետք է կարողանանք ցույց տալ քրիստոնեական դեր Արցախյան ազատամարտում։ Մենք բոլորս էլ շնորհակալ ենք Զորիկ Պապոյանից, որ հիշելով Սուրբ Խաչերի արարողությունը, նա սատար կանգնեց մեզ, մեր հետ միասին, և ուզեցավ, որ մեզանով ճշմարտությունը ի հայտ բերի անուն ժողովրդի։ Պետք է կատարեմ մեզ բոլորիս շատ հայտնի, ուրեմն հին ժողովրդական, ազգային կարելի ասել, երգ Քելե Լաո, որպեսի բոլոր մեր լաոները, այսինքն մեր զավակները, չլինի այնպես, որ որևիցե մեկը չվերադառնա տուն։ Ես շատ հուզվում եմ, որտեղ դա շատ ցավոտ հարց է, որ շատերը չվերադարձան իսկապես, բայց ուզում եմ, որ վերադառնան և մայրերը ոչ մեկը արցունք չթափվի։ Ավարտին ուզում ենք հրաժեշտ տալ այն վստահությամբ, որ տարիներ հետո մենք ուրախությամբ կնկատենք, որ արդեն հայտնի ճանաչում գտած ռեժիսորի առաջին գույները եթերում մենք ենք բերել մեր ներկապնակից։ Ուրեմն ճանաչենք այսօր այս անունը, Զոհրաբ Պապոյան, և թող բարի լինի նրա երթը։